Ըստ խնդրի ունենք այս տեսքի թիվ, որը բաժանվում է 4-ի և որի երկու անհայտ աստղանիշ թվանշանների գումարը 9 է։ Պետք է գտնենք ամենափոքր այդպիսի թիվը։ Սկսենք այն փաստից, որ մեր թիվը պետք է բաժանվի 4-ի։ Վերհիշենք 4-ի բաժանելիության հայտանիշը։ Որպեսզի թիվը բաժանվի 4-ի, անհրաժեշտ է, որ նրա վերջին երկու թվանշանները, այսինքն մեր դեպքում կանաչ աստղանիշը և 4-ը բաժանվի 4-ի։ ԵՒ այստեղից կարող ենք ստանալ կանաչ աստղանիշի համար բոլոր հնարավոր արժեքները՝ 0, 2, 4, 6 և 8։ Հիմա օգտվելով մյուս պայմանից, որ երկու աստղանիշների գումարը պետք է լինի 9, ստանանք կապույտ աստղանիշի համար բոլոր հնարավոր արժեքները։ Կանաչ աստղանիշի 0 արժեքի դեպքում կապույտ աստղանիշը ստանում ենք 9, որպեսզի գումարը ստացվի 9։ Եվ այսպես շարունակ կանաչ աստղանիշի արժեքներին համապատասխան կապույտի համար ստանում ենք 7, 5, 3 և 1։ Մնում է միայն նկատենք, որ որպեսզի թիվը լինի հնարավորինս փոքր, կապույտ աստղանիշը պետք է լինի հնարավորինս փոքր, այսինքն պետք է լինի 1, և ուրեմն դրան համապատասխան կանաչը պետք է լինի 8։ Վերջ, ստացանք մեզ անհրաժեշտ ամենափոքր թիվը։